ունենք որոշել մեր ապակա։ Մենք որոշենք ինչ ուղություն ենք ուզում ենք գայլել, ինչպես ուզում ենք գառուցել մեր երկիրը։ Թուրքները, ազերիները իրավունք չունեն մեզի թելադրել։ Սրանք այսպես փորձում են շարունակել ինչ փորձել են անել դարիներով։ Ադորաման եղել է սկրիվը։ Սկրիվը տարբեր վայրերը ասան։ Բայց ես կարվաճարի ազատում, որ մենք մի քանի օգի Վարդենիսի սարերից իջանք և ասանք ասկանակը, մենք ընտանուր շարժման մեջ էինք, որ ինք ուղությունով Լանջինը, Արցախը, Հայաստան, ինք ուղությունը, դարբեր զորքերը գալիս են, որ այս թուրքերը անենք այս ռայոնից, որովհետև այս ռայոնը ոնց որ Դագիվանքը վկա, ոնց որ ցարքյուղերը եկեղեցիները, ոնց որ խաչքարները որ կան և գոմերը սարքում են հետը, վկայում է, որ այս օղը եղել է և պիտի մնա այգական օղը։ Այնուր 27 օքի մերզի թուրքերը այս կողմին չեն սպասի, որովհետև ցույնը ոնց որ տեսնում եք միշտ այս կողմը գա, մինչև գոնի, դժվարա, Սախկիշեր ասանք, գայլեցինք, երեք հատ պոստ գար թուրքերի։